Այս հոլովակում կխոսենք նշանների և կյանքի հուշումների մասին։ Մյուս հոլովակներում կխոսենք սիմվոլների և զինանշանների նշանակությունը, ազդեցությունը մարդկանց և երկրների վրա։ Ամեն անգամ, երբ մենք ինչ-որ բան պետք է անենք, ինչ-որ որոշում կայացնենք, մենք ընտրում ենք բազմաթիվ տարբերակներից առնվազն երկուսից և կախված մեր ընտրությունից կառուցում ենք ապագայի ճանապարհը։ Արդեն վաղուց հայտնի է և գիտականորեն հիմնավորված է այն փաստը, որ աշխարհում ամեն ինչ ներծծված է տիեզերական էներգիայի հզոր հոսքերով։ Նրանք շարժվում են հատուկ ռիթմի համաձայն, և այն ամենը, ինչ տեղի է ունենում մեր մոլորակի հետ, այդ ռիթմիկ տատանումների արտացոլումն է։ Մարդիկ, որոնք զբաղվում են աննորմալ երևույթների ուսումնասիրությամբ, անվանել են այդ կախվածությունը որպես իրադարձությունների ֆոնային արտացոլում։ Ճակատագրի հուշումները և նշանները հենց այդ երևույթի արտացոլումն են, սակայն մեզանից շատերը չեն կարողանում կարդալ ճակատագրի ուղերձները։ Հատկապես դժվար է մտածել ինչ-որ կանխագուշակումների և նախազգուշացումների մասին, երբ հանկարծակի հիվանդանում են ծնողները կամ երեխաները, կամ դժվար պատահար է տեղի ունենում, կամ ինչ-որ աղետ, իսկ չէ՞ որ նման իրադարձությունները վերջին զանգն են ավելի լուրջ ողբերգությունից առաջ, և եթե մարդը ճիշտ եզրակացություններ չանի, ապա ամեն ինչ շատ վատ կավարտվի։ Ի տարբերություն մարդկանց, կենդանիները շատ լավ են զգում իրադարձությունների ֆոնային արձագանքները, որոնք տեղի են ունենալու ապագայում։ Իզուր չէ, որ երկրաշարժից առաջ կենդանիները սկսում են անհանգստանալ և հեռու տանել իրենց տերերին վտանգավոր վայրից։ Մարդիկ կորցրել են տիեզերական տատանումները զգալու կարողությունը։ Միակ բանը, որ կարող է անել մարդը, դա ցանկանալ, հասկանալ, դիտարկել և վերլուծել ճակատագրի նշանները։ Ի վերջո, իրադարձությունները կրկնվում են, և նշանները սովորաբար նույնպես։ Բոլորին հայտնի է զարմանալի պատմություններ այն մասին, թե ինչպես են մարդիկ ուշացել ինքնաթիռից ինչ-որ անհեթեթ պատճառով և ողջ մնացել, քանի որ այդ ինքնաթիռը կործանվել է։ Նման նշանները ուղարկվում են մեզ ի վերուստ։ Նրանք զգուշացնում են վտանգի մասին, վերադարձնում են ճիշտ ուղու և պաշտպանում են։ Շատ մարդիկ թերահավատորեն թափահարում են իրենց ուսերը և հարցնում. «Եվ ինչպիսի տեսք ունեն այդ նշանները»։ Նշանները տարբեր են։ Նշանները կարելի է գտնել ամեն քայլափոխի, բայց խնդիրը այն է, որ մեր գիտակցությունը կարող է հասկանալ կոդավորված ուղերձը միայն այն ժամանակ, երբ այն տրամադրված է դրան։ Հավանաբար յուրաքանչյուրը ծանոթ են հետևյալ իրավիճակին. Դուք պատրաստվում եք մի շատ կարևոր հանդիպման, որից կախված է հետագա կյանքի ընթացքը կամ բարեկեցությունը։ Դուք մտահոգված եք, քանի որ չգիտեք, թե ինչպիսի ընթացք կունենա, ինչպիսին կլինի արդյունքը և այլն, իսկ գլխում պտտվում է մի միտք. «Տեր իմ, հուշում տուր»։ Դուք պատրաստվում եք այս հանդիպմանը, հարթուկում եք ձեր լավագույն կոստյումը և հանկարծ այն այրում եք։ Դուք հագնում եք մեկ այլ կոստյում, դուրս եք գալիս փողոց, և ձեզ ցեխաջրով կեղտոտում է անցնող մեքենան։ Բայց չէ՞ որ դա նշան է։ Դուք խնդրել եք հուշում տալ, և ձեզ Աստված տվեց հուշումը։ Բայց շատ դեպքերում մենք ուշադրություն չենք դարձնում նման հուշումներին։ Չենք կարողանում ճանաչել և կարդալ երկրից ուղարկված ուղերձները։ Հնում դրանով զբաղվում են հատուկ պատրաստված մարդիկ՝ քահանաներ, և այդ ունակությունը համարվում էր նշանավոր։ Մարդկանց, որոնք կարող էին կարդալ ճակատագրի նշանները, հարգում և վախենում էին։ Մեր օրերում յուրաքանչյուրը կարող է դառնալ իր ճակատագրի գաղտնագրման թարգմանիչը։ Դրա համար անհրաժեշտ է միայն ջանքեր գործադրել։ Նշաններ մեզ ուղարկում են միշտ։ Դրանք տարբեր են յուրաքանչյուր մարդու համար, քանի որ մեկը կհավատա իր ներքին ձայնին, իսկ մյուսը
պատահական զուգատիպությանը։ Մեզանից յուրաքանչյուրի համար կա պայմանական նշան, որը աշխատում է։ Այնպես որ մեկի համար սև կատուն, որը վազեց ճանապարհով, սա ընդամենը սև կատու է, իսկ մյուսի համար զգուշացում սպասվող վտանգի մասին։ Հայտնի ծովահեն Ֆլինտը ուշադրությունը դարձնում այն նշանին, որ եթե չի կարող ծխախոտը կպցնել 2 անգամ, ապա դա նշանակում է, որ ավելի լավ է դուրս չգա ծով։ Հետաքրքիր պատմություն են պատմում ֆրանսիացի ականավոր գիտնական, աստղագետ եւ մաթեմատիկոս Պիեր Սիմոն Լապլասի մասին։ Նա համոզված է, որ աշխարհում ամեն ինչ համակարգված եւ դետերմինացված է։ Այլ կերպ ասած, ամեն ինչ պատահական չէ։ Նման տեսակետ ունեցող մարդուց չէր կարող վրիպել այն փաստը, որ եթե մի իրադարձություն կրկնվում է, ապա դրանից հետո կրկնվում է նաև մյուսը։ Նա ուշադրություն է դարձրել այն հանգամանքի վրա, որ եթե նա առավոտյան արթնացել է եւ իր գեշերային կոշիկները չի գտել, ապա այդ օրը, երբ նա կատարում է իր ամենօրյա զբոսանքը, նրա վրա անպայման հարձակվում են գրպանահատները։ Մարդիկ, ովքեր հասկանում են եւ ճիշտ են մեկնաբանում ուղարկվող ազդանշանները, ապրում են ավելի հեշտ եւ հետաքրքիր, բայց մեզանից շատերը նույնիսկ չեն պատկերացնում այն տհաճ խոչընդոտների մասին, որոնք առաջանում են մեր ճանապարհին։ Աստվածաշնչում ասվում է. եթե նրանք չհավատան քեզ եւ չլսեն առաջին նշանի ձայնը, ապա կհավատան մյուս նշանի ձայնին։ Առաջին նշանի ձայնը հենց ձեր ներքին կանխազգացողությունն է, ներքին ձայնը։ Երկրորդ նշանը կլինի հուշումները, որոնք ուղարկվում են մեզ ի վերուստ։ Նրանք մեզ պաշտպանում են, զգուշացնում են, փորձում են հետ պահել սխալ քայլից, կամ լավ բանի մասին են տեղեկացնում։ Նման նշանները ուղարկվում են մարդուն, երբ նա կանգնած է փոփոխությունների շեմին։ Դուք պետք է լսեք ձեր ներքին ձայնը, քանի որ այն թույլ է տալիս ձեզ հասկանալ, թե ինչպիսին կլինի ձեր ապագան, եթե ինչ-որ բան անեք։ Եթե առաջիկա իրադարձությունը ձեզ անհանգստություն, անհարմարություն կամ վախ է առաջացնում, դա նշան է, որ այն ձեր համար անցանկալի շրջադարձ կունենա։ Եթե նման զգացողությունները կայուն են, ապա արժե լսել նրանց, քանի որ դրանք պատահական չեն։ Հնարավոր է, որ դուք գնում եք ոչ ճիշտ ուղղությամբ, ինչ որ բան այնպես չեք անում եւ պետք է կանգ առնել ու մտածել։ Սխալ ընտրված ճանապարհի կամ նպատակի մեկ այլ նշան է մշտական խոչընդոտները, ծրագրի իրականացման ձգձգումները։ Այսպես տիեզերքը ցանկանում է ցույց տալ, որ դուք ընտրել եք սխալ ճանապարհ։ Բոլոր անհարկի ջանքերը վկայում են միայն մեկ բանի մասին. բարձրագույն ուժերը ձեր համար փակում են այդ ճանապարհը։ Նրանք ասում են, որ դա ձեր ճանապարհը չէ։ Ներքին ձայնը պետք է լսել ոչ միայն անձնական հարաբերությունների ոլորտում։ Ենթադրենք, դուք ամբողջ կյանքը ցանկանում եք բուժել կենդանիներին եւ փոխարենը աշխատում եք որպես առևտրի ներկայացուցիչ։ Դուք ատում եք այդ աշխատանքը, բայց շարունակում եք զբաղվել դրանով, քանի որ արդեն ժամանակն է անցել եւ ուշ է սովորել, եւ այդպես է դասավորվել կյանքը։ Եվ ճակատագիրը մշտապես կստեղծի իրավիճակներ եւ նշաններ, որոնք կհուշեն այն մասին, որ ձեր նպատակը կենդանիների բուժումն է։ Բայց հարազատները պնդում են, որ արդեն ուշ է, որ դուք պետք է գումար վաստակեք։ Ստոպ, այստեղ կանգ ենք առնում եւ մի պահ փորձում ենք մտածել։ Իսկ ում է ըստ էության պետք եւ ով է սահմանել, որ դուք պետք է զբաղվեք հենց դրանով։ Եթե ձեր կոչումը դրանում չէ, ապա ճակատագիրը ձեզ հուշումներ եւ նշաններ կուղարկի, կսովորեցնի ձեզ աշխատանքի դժվարությունների միջոցով, մինչև չփոխեք ձեր կյանքը։ Տիեզերքը ներքին ձայնի միջոցով խոսում է մեր հետ, եւ եթե մենք չենք լսում այն, կլինի ավելի վատ։
Կարող է լինել կյանքում այնպիսի իրավիճակ, որ դուք փոփոխությունների շեմին եք, բայց չգիտեք, թե ինչ որոշում կայացնեք, ինչ ճանապարհով գնաք։ Առանձնացեք եւ փորձեք հասկանալ, թե ինչ է կատարվում ձեր ներսում։ Եթե ձեր հոգում թեթևության եւ ուրախության զգացողություն կա, ապա դուք կարող եք ընդունել առաջարկը։ Եթե ոչ, ապա դրանից ոչ մի լավ բան դուրս չի գա։ Ընդհանուր առմամբ, շատ հաճախ ողջախոհությունը խանգարում է մեզ տեսնել կամ լսել նշանները, քանի որ գիտակցությունը մեզ ասում է. դա անհնար է, նման բան չի լինում, սակայն ամեն ինչ հնարավոր է եւ նույնիսկ ավելին։ Դուք հավանաբար բազմիցս նկատել եք, որ երբ ինչ որ բան շատ է զբաղեցնում ձեր ուղեղը, ապա ձեր շուրջը տեսնում եք այդ մտքերի արտացոլումը։ Այս երևույթի մասին մենք բազմիցս խոսել ենք։ Բայց եթե ձեր շուրջը ծագող նշանները եւ իրադարձությունները բացասական բնույթ ունեն, ապա արժե մտածել։ Եթե ձեզ չի թողնում այն զգացողությունը, որ ինչ որ բան այնպես չէ, պետք է դիմադրել։ Ձեր սիրտը չի խաբի։ Նա գիտի, թե ինչ է ասում։ Միշտ պետք է լսել ներքին ձայնը։ Սա հատկապես կարևոր է, երբ դուք կատարում եք ճակատագրական շրջադարձ կյանքում։ Եվ հիշեք, միայն խաղաղության ու ուրախության զգացողությունը կարող է լինել տեղի ունեցող ճշմարտության չափանիշ։ Ներդաշնակություն ինքներդ ձեր եւ շրջակա աշխարհի հետ։ Դա է տիեզերքի գաղտնիքների բանալին։ Արդեն խոսել ենք այն մասին, որ յուրաքանչյուր մարդ ունի տիեզերքի հետ շփման իր ոճը։ Այլ կերպ ասած, տիեզերական ուժերը ուղարկում են մեզ նշաններ, որոնք պետք է հասկանաք միայն դուք։ Իսկ դրա համար պետք է վերլուծություն եւ վերահսկողություն։ Շատ կարեւոր է, որպեսզի կարողանանք ուշադրություն դարձնել նշաններին եւ հուշումներին, քանի որ դա կարող է պաշտպանել ավելորդ խնդիրներից եւ նույնիսկ աղետներից։ Երբ դուք սկսում եք ուշադրություն դարձնել աշխարհին, դուք կհայտնաբերեք շատ զարմանալի բաներ, կհայտնաբերեք այնպիսի ուժ, որը չունի սահմաններ, եւ այն կփոխի ձեր ամբողջ կյանքը։